լավ բան չեմ տեսնում, հարգելի սիրոջ, մեր տվեցին այն հողերը, որոնց չգիտեմ, արժեքն արդեն երեխի կարուններ։ Մեկնի մամուսինը գնաց իր չեկավ, 17 տարի անկը տվել էր պետությանը։ 2018 թվականի հեղափոխությունից հետո հանրությունը մեծ ակնկալիքներ ուներ հայրենի իշխանությունների վարած քաղաքականությունից, սակայն այսօրվա իրականությունը այլ է ու սպասելիքներն արդարացված չեն։ Արմլու լրատվականը շրջել է Գյումրիում զրուցել քաղաքացիների հետ, պարզելու համար, թե արդյոք 2018 թվականի հեղափոխությունից հետո ինչ-որ բան փոխվել է իրենց կյանքում։ Պետությունից ինքան դժգոհ եմ, 35 տարի օրտուն չունենաս իշխեղմիս, չուզենամ մեր բնակարանեմ ամրացնեմ։ Ցիտեմ Պավլիկ Մանուկյանին, նույն կոյուղաչուղն են տարբեր ամանների մեջ։ Կործանման են գնում, քանդվեց պետությունը, քանդվեցին ընտանիքներ, կորսեցին հայրենիքն ով պահած հողեր, կորսեցին ընտանիքի սյուներին, կայանք մնացին առանց ամուսների, երեխաներն առանց հայրերի, միայն վատ բան, գնալով վատանում եմ իր կարգավիճակը։ Ամենայն դեպս նախկինի պես չեն ծեղել բյուջեն, քեղ կվասք ունի, պես մենք հնարավորություն ունենք։ Դիքերիքյոր կոնե այդ արդահայտությունը չկա։ Բյուջեն քեղ կվասք չունի հետ։ Այդ ժամանակ միշտ չեն բյուջեն քեղ կվասք ունի, պարտքերի մեջ ենք, բյուջեն փող չկա, հեշտ մեր բանում չենք կրնային է, բայց իրականում սահի չէ, բերեքը լեցվեր բացի բյուջեից, իսկ մի կոնե դիք չկա։ Շատ մեծ փոփոխություններ, կարևոր կաշառակերությունը վերացել է։ Ոչ, իմ կարծե որ շատ դարական բաներ, բայց դե բադատես չենք ուզենք որ լավ բաներ եղնի, բայց դե իրավիճակը մեզոր, չեմ ինչ ասեմ, թողնենք լավ բաներ եղնի։ Չգիտեմ, 18-ի հեղափոխությունից հետո կորս դերևի չէ, ամենաշատը հստայել մարդկային կորսներ, ամենաշատ եղան կորսեց իրա կյանքի իմաստը, սերը հայրենիքի հանդեպ, հավատքը պետության ղեկավարի հանդեպ, միայն վատը։ Պատերազմը, այս իրարանցումը ժողովրդի միջև, այդ ամեն ինչը բացասական էր ու գնալով այդ խորանում է։